Այս մարդու խի բոլորին տալիս խի այս Ռուսաստանի զրկվածին չեն տալիս, 18 թվին չեն տալիս, արցախցիների խի չեն տալիս, խեն նեղացնում մեր արցախցի ժողովրդին, խեն նեղացնում, օրինակ խեն նեղացնում, ես վատ եմ զգում, իրոքից ես վատ եմ զգում, խեն մասնատում, իմ ազգի խեն մասնատում, Արցախիցա խի իրան պրավա չեք տալիս, Հայաստանի ժողովրդին տալիս եք, բայց Արցախի ժողովրդին չեք տալիս, խեք մասնատում, մենք սաղս մի ազգ ենք, հայ ենք, կապ չունի, Արցախից է, Ռուսաստանից է զրկված, 18 թիվ է զրկված, ինչի համար չեք տալիս, ուղղակի զարմանում եմ, ուղղակի դուք մնացածին տվեցիք, մեր ամբոխը, ոնց որ ասած, մասնատեցիք, քչացրիք, հիմա եկեք այս մարդիկ, տուժված մարդիկ հիմա չենք տալիս ձեզի, դուք ինչա որ Արցախից եք, Արցախում եք զրկվեք չենք տալիս, հիմա Արցախը Ադրբեջանի կազմի մեջ է, դուք եք ասում, ձեր բենով, բայց Արցախը մերն է, ես ասել եմ, ու հետ ենք բերելու, սաղին եմ ասում, հետ ենք բերելու, ու իրան շնորհիվ, որտեվ իրանք տարածքները ամեն ինչը գիտեն ու իրան շնորհիվ հետ ենք բերելու, ու այս մարդկանց պիտի չդեղացնենք, ամենաառաջնահերթությունը այս մարդկանց պիտի տալասվի, վարորդական իրավունքները։ Գիտեք որն է, որ Ռուսաստանի մասին խոսակցություն է գնում, ասենք մեր հենց վերևներից, սա ասում են, որ տիպը Ռուսաստանը ասում են Ռուսաստանը բան է, ամեն տեղերով վատ է մեր վրա ազդում, տուդա, սուդա, բայց այս դեպքում լավ է ազդե, եթե Հայաստանում ես քշեմ խմած, ասենք եթե օքեյ է, կարաս մի տարի հետո այդած վերցես, բայց նույն խախտումը Ռուսաստանում ես անում, ասում են չէ, այսինքն ավելի խիստ են պատժում, չեմ Հայաստանում, տենց է դուս գալիս։ Ռուսաստանում դեպքեր այլ է, որ անկեղծ մարդը խմած չել է, հայ ելնելու համար զրկել է։